Ov ki de Hisus'u bekçin badriyan kıyınca aşağı yapıyorum. Ayo. Adi gerçi merazır. Kırnan bekçin ise çi meraz. Bak, harutun arnelen geç. Ay badriyan kınaldı. Bekçin badriyan kanı bu. Kasek polo aşkarı. Algaran atsek. Evangelion of Great Commission ise asır. Çünkü de hayran inç parga masnabor. Great Commission. Goçum. Goç. Coach, let's coach. Bor Jesus era. Kasek polor aşkarı yer avdarnetsek yer aşagerdetsek. Aşagerdetsek. Asigan Jesus'i badverne polor iren hedevonerun, polor iren aşagerdnerun. Matios 18-18'ten kısa. Aşagerdelu hamar amena garevor panor bor betke Հիսուսի բարձրանքները մեգում յետը դի աշագերտես մեկե Հիսուսի բարձրանքները սովեցնես որդեն Հիսուս ինչպես աշագերտեց իր աշագերտները բարձրանքներ դալով եւ յետը մենք մեզի դրված է որ աշագերտենք ուրիշներ մեկե մեկալ նին ծեւը կորձածենք որ Հիսուս կորձածեց բարձրանքները սովեցնելով իր աշագերտներուն Հիմա արդյոք այն է որ եթե մենք բադվիրանքները չենք գիտեր ինչպես դիտարանանք ուրիշին սովեցնեն այնպես չէ առաջ մենք պետք է գիտնանք մենք պետք է սովին բժիշկ առաջ քու անցած բժիշկ է դիսե ուրեմն եթե մենք Հիսուսի բադվերը մենք դիտարանք որ ուրիշները աշակերտեն նախ պետք է մենք գիտնանք Հիսուսի բադվիրանքները որ գարենանք ուրիշներուն աշակերտեն Այս բադվիրանքները ոչ թե օգտակար են, որ կարողան ուրիշներուն սովեցնել, նույնադեմ լույսի ջրակ է մեզի համար, որ գնանք կործածել մեր կյանքի ընթացքին, որ շիտակ ճամփու մեջ կալենք և ուղիղ ճամփային երթան։ Ասենք թե Հիսուսի բադվիրանքները մեզի մեր շարժումներուն լույս կտան, նույնադեմ էլ եթե անգամ մեր կյանքերը քննենք, ամեն դժվարություն, որ դա գխառնենք, կտեսնենք, որ գամ Հիսուսի բարձրանքները մեկը գոտրած ենք, գամ ալ զանցրած ենք, և ադոր համար այդ դախնաբին մեջ ենք։ Ուրեմն կարևորությունը կտեսնենք այստեղ, որ որչապ կարևոր է Հիսուսի բարձրանքները գիտնալ և կործացրել ամեր անձնական կյանքերուն համար, և անգերերջը անձանով փոխանցել բոլոր անոնց, որ դեր մեզի գուտա, որ աշակերտենք։ Եվ Հիսուս մեծ շեշտ կտնե իր պատվիրանքներում վրայով։ Նայեցեք առաջին Հովաննու 5:3 ինչ կսե։ Բացասիրը Աստուծո սերը, որ անոր պատվիրանքները բանեն և անոր պատվիրանքները ձանր կամ չեն։ Այո։ Նայեցեք Հիսուս կսե Աստուծո սերը, այն է, որ իր պատվիրանքները բանեն կսե։ Եվ Հիսուս խոստանա անոր որ իր պատվիրանքները բանեն, անոնց խոստանա բարձրություն, ամեն դեղ բարձրություն մգա պատվիրանքը պահելուն հետ։ Հովաննու 14:21 Անորին բարձրներս կպրլե, որ դու բայեր զաման, անիկա է զիս սիրոր, և ատ որ զիս կսրե, ին հորվես բիդի սիրզի, ու ես տարիկա բիս սիրե, և ինքզին կսանոր բիրակնե։ Այո, անորին զիս սիրեքս է, բարձրանք էր որ սիրե, Անորին ձի սիրեքս է հորմես պիտի սիրվի, ավասի կտեսնենք պատվիրանքին թիմացը, ինչ կա երևը, նվերմը, ուրեմն ես այսօրվա նվերդալը Հիսուս են սորվեցա, մենք ամեն պան պետք է Հիսուսին օրինագին նայել, միշտ Հիսուսին ռազները առնել և անոր նման ընել ուրիշներուն, որպեսի ուրիշներն ալ օգտվին։ Հիսուսի բադերները սովեցնելու համար պետք է ագդարանի մեջ ներթանք և հավաքենք այդ պատվիրանքները։ Եվ երբ որ կսկսենք նայել ավետարաններում մեջը, շատ նդերը Հիսուս պատվիրանքները տվավ միայն անձերու, հատուկ անձերու համար, օրինակի համար, Պետրոսին ասաց, որ քալեն ջրի մրայեն երկու, պատվիրանք մնել ավիրա, բայց ադիկը հատուկ Պետրոսին համար է, ամենուս համար չէ, սեջեր ամենուս ջրի մրայեն պետք քալեն։ Գամ թե, երբ որ հարուստ իշխան եկավ, ասաց, որ
Քնամին փաները ծախե աղքատներուն դուրսար եւ իմեդը վեսեկուր։ Այդ բարբերնալ ամենուն համար չէ։ Այդ անցին համար էր, որովհետեւ այդ անցը Հիսուս գիտեր, որ իստիրդը իր հարստության կապած է, անոր համար սա, որ ամեն փանը ծախեր։ Սեր չէ, որ ամեն սա պետք է ամեն չերնից ծախենք և Հիսուսի երևեն ետան։ Ուրեմն սկուշ պետք է լանք ինչ պանն է, որ բարգիրանք է պոլոր ընդհանուր Հիսուսի աշագերներում։ Եվ եթե այս անձնական կամ անհատական բարգիրանքները վերցնենք, վեր ու վարով 49 բարգիրանքներ կգտնենք սուրբիքի մեջ, որ ընդհանուր հավատացյալներուն համար է և պետք է, որ անոնց հետևինք և պահենք։ Եվ ասոնց մեր ոմանք երկու բաժին ունին, թե ժխտական և թե ծրական, բայց ադոնք մենք կգնանք հաշվել, օրինակ համար Մատթեոս 6:19-20-ը։ Կտեսնեք այս բատվերն առաջին մասը մի էր, ճղտական է, բայց միին թիմացը ծրագան նանգա, որ այսպես է կսե, հավարձեր կանցերը երգին կտիզեցեք, ուրեմն այս կսակ բատվերանքները գան, բայց ընդհանուր կաղապարը այդ բատվերանքի մեջ երգու մաս որ ունի մեկ բատվերանք է ինքնին, և այս պոլորը ընդհանուր 49 բատվերանքներ են, որ մենք պիտի կործածենք, որպեսի Սուրբ Քրայի սկզբունքներու գադարենք և նույն ադեն գարենանք զանոնք ուրիշներու իար ստորվեցնը։ Պոլոր դալ մկտանընձը շատ լավ գիտեք, այնպես չէ, մկտանընձը ամեն մեկ թաղին անգույնը, որ թարնակ կտեսնենք, բայց այդի չի պավեր, կացեք, պոլոր աշխարհը կտեսեք, Չինաստանի ծայրերը, և կարծեմ միան Հիսուսային Կորիայի մեջ չգա, որ ռոնդեր մեկի չգնար մտնել, ամեն դեղ մկտանընձ կա։ Եվ այս մկտանընձին հաջողությունը ինչ է արդյոք, ինչու համար մկտանընձը աստճապ հաջող է, և ամեն աշխարհի շուրջը մկտանընց կա, այս բանը ինք իրեն չբադայեցավ մեկ օրվա մեջ, ծեզիս է, և նստայն, որ սկիզբը սխալներ եղան, բայց երբ որ շիդակ ճամպան կդան, հաջողության և շատ մեծ հաջողություն կդան։ Մկտանընցին հաջողության պատճառները մեկը quality control է, quality, այսինքն որակի control ունելը, այսինքն միշտ զգուշ լինել, որ իրենց որակը լավ ըլլա, համբուրգերները լավ որակով ըլլան, French fries-ն է, ես Burger King-ին ավելի սիրեմ։ Որտեղը որ մկտանընձի սայնը տեսնես, գիտես, որ հոնդերը գնաս մտնել և ինչ որ գսիրես, ուտես։ Երբ որ ճամպային գանցնիս պրպլած շրջանագի մեջ, օրինակ Նյույորքս ենք, Նյույորքի այդ քեշ տեղերը գանցնիս, չես մտնել Chinese restaurant-ը, որ նշան ունի, որ կոտրտած է կամ բան, որովհետև չես գիտեր ինչ տեսակ ճաշ կա այնտեղը, բայց նույն տեղը մկտանընձը տեսնես, ուրիշ բան չես գտնել, մկտանընձը գամարցակից մտնելու, որովհետև գիտես, որ մկտանընձը մկտանընձ է, նույն ուտելիքն է հոն, նույն ուտելիքն է քու թաղիդ մեջը, որովհետև մկտանընձը շատ զգուշ է իրենց ճաշին որակին, և ամեն դեռ որ մկտանընձ անունը գտնվի, նույն տեսակի ճաշ պետք է բաժնվի։ Մկտանընձի մենեջերին համար մեծ քիթ մգա, հաստ քիթ մգա, որում մեջ օրենքներ, չափեր, կանոններ կան, որոնց պետք է հետևի, որպեսզի մկտանընձը մկտանընձ պահի։ Եթե այդ օրենքներուն չի հետևի, իր ցերքեն ֆրանչայզը գարնեն և ուրիշ մեկուն կուտան, որովհետև պետք է որ ամեն բան նույնը ըլլա, ուր որալ ըլլա, մկտանընձը պետք է իր մկտանընձությունը պահի։ Մինչև վերջ քննություններ կան, հանգարձակի մեկը գուկա և կքննի ճաշին դակությունը, եպած, որչապ եպած է, մակրությունը, և աս պոլորը միշտ կքննվի, և սկուշ եմ, որ ամեն բան միշտ կարգով և գանոնով ընթանա։ Ադոն համար ամեն մարդ մկտանընձին կվստահի, մկտանընձ ճաշարան մտնել ուտելու, և ադոն համար հաջողություն կդասեն բոլոր աշխարհի շուրջը
մտանալ ցանինը ճանցված, քիծված եւ թերալ կընթարցակին։ Արդյոք լավ գիտի՞ց լավ, որ հավատացյալները սան as quality control ունենային դերմը, որ ամենքսալ նույն չափով եպած, նույն չափով համով, նույն չափ ունենակ եւ ամենքսալ լավ վիճակի մեջ լան։ Ցելուզենք թե, երբ որ հավատացյալի մահանտ բիս դերմը, Kides vora kavadatsiala sirovants midilla ok tatsovants midilla aznivants midilla yev inch vor isusi vra hartutyunner ga adamin hartutyunnera anor vra midilla yev vaga yete yertam arapagan yergirma yev hon havadatsiali mahantbin hagara korandei tavut darpere yete pidi chi shibarin te inch tesak martu het pidi hantbin yev vor havadatsiali mahantbin Իդի քիտնամ որ անալ մին բեսը ինչպես որ ես գիտեմ ամերիկայի մեջ հավատացյալներն են։ Իրա բես այդպես պետք է լա։ Փայց ինչ արքյոք դժվարությունը որ այնպես չէ։ Quality controller գբաքսի։ Որովհետև հավատացյալներս ամենքսալ նույն quality-ին այսինքն հարգությունները չենք անոնց տակ չենք մեզնար, ադուրամար Ամեն դերտաս տարբեր դեսագի հավատացյալի մգանց, բիս եվ երբեմն ալիշվայնց, որ որ մեկը շիտագի է, որ մեկը գեղծ է, ամեն մեկը մեկ ֆակտորի են ելած են գարձես տեղ։ Հիսուս ադոր համար շատ շեշ կտներ իր պատվերներուն համար, և այս պատվերներն են, որ հավատացյալին quality control-ը կգարավարեն, և եթե ամեն հավատացյալ այս պատվերներով կարավարվի և առաջնորդվի, Այնադեմ ամենքսալ պիտի նմանենք Քրիստոսի եւ մեր մյուսեն տարբերություն դիցելա եւ շատ քերեցիկ մտնոլորտ մտելա ամեն անց որ հավատացյալը դեսնե դիգանա ծիրչապ տստայնանոր ծիրչապ մոդենալ անգե փամը խնդրել անոր հետ հաղորդակցին հարապերի եւ շատ քերեցիկ փամը պիտի ալար այս մեգա ուրեմն մտանանս մտքերից պայն եւ երբ որ այս Սերդողությունը գշարնագենք, միշտ հիշենք, որ ինչ որ գսորվինք, ինչ որ այս պատվիրանքները, որ Հիսուս տված է մեզ, որ գիտի սերդենք, անոնք մեր կյանքերն համար շատ կարևոր են և պետք է ոչ թե միան լսենք, այլ անոնք մեր կյանքերուն անցնենք։ Ինչ է կարևորություն և օգտակարությունը այս պատվիրանքներուն։ Առաջին, Հովանու 14:21 կարդացինք, անգամյան սկարդանք։ Ամբողջ բարբերներս կփրդե ու գբայ զանոմ, անիկա է զիս սիրով, և այն որ զիս կսիրե իմ հորմես պիլի սիրվի, ու ես անիկա պիլի սիրե, և ինքզին կս անոր պիլի հայտնե։ Այո։ Ինչ է առաջին կարևոր օգտակարությունը Աստուծո պատվերը պահելու, Քրիստոսի պատվիրանքը, ինչ պիլի պատահի, միշտ rewarding մասին այլ, rewarding մասը։ Ne welche Masse ich gesehen? Աստված ինքնին կմեզի պիտի հայտնի գսե։ Մեծ ժառանգները մեծ մասը ինչ է կապունի։ Աստուծո կամ կուզեն գիտալ եւ ժառանգություն ունի։ Ուրեմն ինչ է քաղնիկը աստուծո կամ գիտնալու։ Աստուծո բարձերները բահելու մեջ է։ Երկրորդ։ Հովանու 15:10 եւ 14:23։ Եթե իմ բարձրացները սարի աս համար շատ կսիրեմ ես։ Ձեր դուն Հիսուս այսօրքյա նեկած է, ան որ Հիսուսի պատվիրանքը պահե, Հիսուս կսե բիդիկամ ես ոմդերը հետըտ ոտևան բիդինեմ, կեզի հիրության բիդիկամ, կուդունըտ բիդի մնամ, Հիսուսի ներգարջունը մեր հետը, մակրություն պետք է, ամես չէ, կույները շատ լավ գիտեն, եպ որ Սենք որ յուր բիդիկա, ամիջապես լուսին եք որ լուլամ, շուտ մեկը սկսի ամեն դեր գարկի տնելու։ Լավ պան է թերևս, որ յուր ունենանք, որ ընդեր միշտ։
Արդյուն մաքուր կլամենդը գոգիկ և իսուսի համար ալիմես մեր գյանքերում մեջ անդես կբադայի։ Երորդ, առաջին հոմանու 3:22 Երիչ ոսնդրենք, գարնենք անգեր, վասնձի բարգրանքները գվահենք, ույր առջեր բատո եղաց պանել է դնենք։ Ինչ է երորդ օգտագարությունը Հիսուսի բարգրանքները բայելուն, մեր աղոթները կբադասխանվին, ավասիք համնովորա մեկս կպնդրենք և շատ աջախ չենք գտներ, պատճարը Հիսուսի բարգրանքները չբայելուն մեջ հետկաբունի։ Չորորդ, առաջին ովանու երկու երեք, Եվ ամեն ով որ այս հույսը ամորա ունի ինսին կմախր է, ինչպես այլան մախուր է։ Այո, Հովանու 14:15 Եթ եսի սկսի է իմ բարգրանքներս բայից։ Այս երկու համարներեն կասկնանք, որ Աստված մեզի իր բարգրանքները բայելով վստահություն կտա մեր փրկության, իր մեջը մնալուս մաքուր ըլլալով և իր սիրի մեջ մնալով։ Եվ ասիկա մեզի գծիցն է, թե մենք մեր փրկության կատարել կործելը գնենք։ Եվ շատ կարևոր է, որովհետև այո կփրկվինք, բայց փրկության կործը թերք շարնակվի, պետք է ամեն օր սրբվինք, մաքրվինք, նորոգվինք, որպեսի վերջավորության, երբ որ գադարյալ փրկությունը ունենանք երգիրը, կարնակ Քրիստոսի առջև բաց ճակատով գնալ, եթե ոչ հոնդեղը դժվարություն պիտի ունենանք, և գրնա նույնիսկ կլա, որ հոնդ չասնիք, եթե շարնակենք միսկոմ երտալ, մաքրություն համարներ կան գսե, եթե անցիկ ասոնք կնենք, գսե ասոնք համար երբինքը դեղ չգա գսե, ուրեմն միշտ մաքրվելու եդելեր պետք է լան։ Եվ հինգերորդ, առաջին Հովանու 5:2 Ասում վիտանքում են, թե Աստծո որդիները սիրենք, երբ Աստված սիրենք, անոր պատվիրանքները բահենք։ Այո, երբ որ մենք Հիսուսի պատվիրանքները կկատարենք, Աստուծո մեր սերը հայտնացկլանք, նույնա դեմ և Աստուծո զավակներուն ալ սերը կհայտնենք, ավելի սիրով կլանք Աստուծո զավակներնը։ Հիմա առաջին բանը, որ ասինք օգտագարությունը Աստուծո պատվերները բայելուն, ասինք դեր Աստված ինձ ինքը մեզի կհայտնեն։ Եվ երբ որ Աստված մեզի կհայտնեն ինձ ինքը, շատ ավելի լավ պիտի կարողանանք զինքը պաշտել, որովհետև պիտի ճանաչենք, թե Աստված ինքը ով է, Աստված ավելի իրականություն պիտի դառնա մեր կյանքերեն ներս, և իրեն էությունը ավելի լավ պիտի հասկնանք, և որչապ լավ հասկնանք Աստուծո էությունը, շատ ավելի պաշտամունքի հոգին մեջերնիս պիտի աճի և մեծնա, որովհետև պիտի պաշտենք Աստված իր մեծությանը համար։ Եվ գիրագիորսինք, ինչ է գյանքին նշանակությունը, ինչ է գյանքին իմաստը, սիրեք ու Աստվածը ծարայի անոր և պաշտե անոր, ադիկա մեր գյանքին նպատակն է։ Եվ եթե մեր գյանքին նպատակին գիտի հասնինք, մեր գյանք նշանակություն գիտի ունենա, ինչ պետք է կարնանգնել, Զաստված պաշտել, և միակ ծեր, որ Զաստված կնանք պաշտել անոր պատվիրանքները պահելով է, և այդ պատվիրանքները պահելով մեզի ավելի Աստուծո, իր պատվիրանքները պահելը մեզի ավելի Աստուծո կմոտեցն է, և ավելի լավ կտեսնենք Զաստված, և կնանք իրեն պաշտել իր էյության համար։ Հովանու 4:24 Հիմա քիչ արչեցինք, թե այս պատվիրանքներուն հետ ամեն մեկ պատվիրանք, ինչպես տեսակ Աստծանգին վրա, կովը հատկություն մգա, և այդ հատկությունները, որ գտեսնեք, հոլորն ալ Հիսուսի հատկություններն էին, հոլոր բարդիրանքներում այդ հատկություն մգերտա, և այդ հատկությունը Հիսուս հոլորն ալ ինքի վրա ուներ, և ադիկա է, որ մեզի պիտի օգնե, որպեսզի տեսնենք Աստուծո մեծությունը և Աստուծո ավելի մոդեն ճանաչենք։ Եբրայցից 1:3 Ուրիշ են երի երիկյան կում պատկերը, անի զորդյան
Ուրեմն Հիսուս սկսե աստուծո բատկերն է գսել։ Եվ Հիսուս որ աշխարհ եկավ, այս պատվիրանքները դվավ, եւ աստուծո մեջ կան հատկությունները Հիսուսի, ուրեմն երբ որ այս պատվիրանքները կկատարենք, մենք Հիսուսի քարակտերը, նկարակիրը ավելի լավ կտեսնենք եւ ավելի մոդեն գտանք ճանչնալ, եւ երբ որ Հիսուսը ճանչանք, սերտես Աստված ճանչանք, եւ այդ ձեւով գնանք ավելի լավ երբով Տերը փառավորել եւ իր փառքը տալ իրեն։ Եվ ասիկա շատ կարեւոր է, որչափ որ մարդիկ թեթելի կարնեն պաշտամունքը, Աստուծո համար մեծ բան է, եւ Աստված կարգնալ է մեզ մեր կյանքերը զինքը փառավորեն։ Եվ ադոր համար այս բաները մեզի շատ օգտակար կդլան, երբ որ սկսենք սերդելու։ Ուրիշ բաներ ասեմ, որ ես գիտի օգնեն, երբ որ այս սերդողությունները ունեն։ Իդի պապակին որ ամեն շաբաթ որ գսերնենք, մեջը թասեր կդլան։ Եվ այդ թասերը կրենք, թուղթի վրա ցանգ մնենք, եւ նայն թե ինչպես գնանք անոնք կորձի ծնել։ Շատ լավ է լսելը, բայց եթե կորձի չանցնենք, որը մենք օգուտ պիտի չունենա։ Այս սերդողություններում գողքին, ձեզսի հոմորկա։ Ամեն գիրակի դերգամի, նեբոլություններում եդերը, այդ շապտվան հոմորկը հոմիդելակարտալիք համարներ և գետեր։ Պիտի պապակեի, որ ամեն սալ հաճոր չորեշապի չէ ասացոս, անոմ կարտանք, վրայն անցնինք վերենվար, շատ երգան չէ, ամեն շատ գես շամ գարնե, և պատրաստվինք, պատրաստ կանք, որպես գարնակ սերդողոտեն են օգտվի։ Ուրիշ պանալ կիչ մի դարդեր բիտնենք այս անգամ, երբ որ գկրենք այդ գետերը, որ պիտի կործածենք մեր կյանքի մեջ կործատրելու, պիտի բաժնեցինք իրար հետ, որպեսի ամենալ օգտվին ձեր գրազները։ Շատ անգամ դարդեր մտազողություններում, ամիսը դարդեր մտազողություններում, ես պամը գնամ տեսնել, որ թուն չի տեսար, թուն պամը գտեսնես, որ ես չի տեսար, եվ երբ որ կպաժմեցինք անոնք, բոլորիս ալ օգտակար կտարնար, թե իմս, թե կուգդ, եվ այդ ձևով ավելի գնանք հարաջ ետար։ Ուրիշ պամն ալ գնես մեկը, որ մեր եկեցի մեջը կբաքսի, եվ ոչ է միան մեր եկեցի, համեն եկեցվեր մեջ, որ շատ պետք է և կարևոր է, հաշվետվություն։ Երբ որ իրարույթ կպաժմեցինք, եվ ես կզգսեմ, որ ես սովորեցա, որ Աստուծո պաշտելու համար պետք է իր պատվիրանքները պահեմ, եւ ասինչ պատվիրանքի մեջ ես գիտեմ, որ դգարեմ, եւ ադիկա ինձի արգև կլազ Աստված պաշտելու, կալ ասկե անդին այդ պատվիրանքը պիտի կատարեմ այս ձևով, հստակ քայլակալ կսեմ ինչ բաներ կդնեմ, որպեսզի շփվեմ այդ բանը։ Եվ ադիկա նախ աղոթքի նյութ կտանա եղբայրներուն, քույրերուն, որոնք կնան անոր մասին աղոթել, քեզի հետ, քեզի համար, և ադիկան շատ կարևոր, որ դեպ ուժ գուտամ, որպեսի կարնաս այդ մեկնել, և հետո, երբ որ ես գիտեմ, թուն ինչ բանի պետք ունիս, գնամ անոր գետևեն լալ, երբ որ ես կաղոթեմ, այդ աղոթքին հետ պարտականություն ունի, հասկանալիացած եմ, բայց նորեն ուզեմ գտնել։ Երբ որ գաղոթես բանի համար, այդ աղոթքին պատասխանի մեջ թուն բաժին ունես, պետք այդ բաժինը ունես։ Եվ եթե թուն բանը ասի, որ այս բանի մեջ դգար եմ և ուզեմ այս բաները ունել, աղոթեցեք ինձ համար, ես պիտի հետևիմ անոր, քան անգամին գտեմ, որ քույրիկ ինչ եղավ, եղբայր ինչպես կլանում, ինչի համար աղոթեմ, ինչ դժվարություն ես թերումիս, կամ ինչ բանը շտկվեցավ, պարտալի կետեր։ Ավասի կտեսնեք, թե երբ որ այս գաբը կսկսի, եկեցին ավելի սեմ ու տանա, իրարուկ գոգնենք և կաչինք և դերն ալույնա դեմ կպարավորվի։ Այս մեկ շատ կարևոր է, որ պետք է ավելի աշխատանք տանինք ասով վրա, որ accountability ստեղծենք իրարու հետ, հաշվետվություն, ոչ թե որ ամեն օբիտկանք չակմանք պտնենք, ասիր իր ոչ, ադի չէ, այլ իրարու կաչալերելով, իրարու օգնելով, որպեսի ամենք սար գարնանք ձեղ ձեղքի ոտկի գայնը, այդ է կաղապարը accountability-ին։ Եվ ինչպես ասի, աղոտկի թուրը կպանան և աղոտկի բամ կունենանք, որ այս կետերուն համար աղոտենք խմփովին և
մերդուներում մեջ, և ինչու չէ, միս սերդողթյան, կալ և պազեքցիլ այն պանը, որ դերը հրավ կուգյակիտ մեջ, ոկուտմը կու արներիկ կայլերետ մեգեն ոկուտմը, որ կաղեցիր, անիկա որդնությումը պազեքցիլ եղբայր կուրերունետ, որով դեր իրենք արդեզի համար գաղոտ են, և պիտի ուրախանակ պոլորս միասին, և դեսնենք դերը ինչ կորձեր կգադարեր ներգյանքերեն մերս։ Շատ կերեցիկ բատկեր մնայց մեգը և այսպես պետք է լալ դերոչ է գեղեցին։ Ուրեմն շատ կարևոր է, որ հետևինք ինչ-որ գդրվի կարտացվելու կամ անելու, այդ պոլորը կադարենք, որպեսի այս սրդողություններուն օգուտը քաղաք։ Ինչ պիտի լակալ չորեքշաբթի օրվա միտը, առաջին ամենը կարևորը, աբաշխարը։ Աբաշխարեցեք, վասնզի երդինքի թակավորությունը մոտ է։ Ինչ է աբաշխարության character quality-ն։ Խոնարություն։ Սանգրդ դեսնեք, շատ կերեցիկ պարդաստություն են։ Ուրեմն չորեքշաբթի գիրանգի օրը պիտի դեսնեք գարտալու համարները և գեդերը, պիտի պապակեր որ ամենքը դալ, ընեգարկ մեկը և կալ չորեքշաբթի երբորքան, պիտի սկսինք սերդողության այս 49 պատվիրանքներում, որ մեզի գդանի թերևս մինչև 2011-ին վերջը։ Այսի երկայն ճամփորդություն մնելու սկսինք միասին, բայց օգտակար ճամփորդությունը դլա, որպեսզի դերոջ եկեցին շինվի և մեզնան։ Ադրաման լավ գլավ, որ հիմա գնես սկսի քաշարելու, որ մեկը 2011-ին մեջտեղ չսկսի քալուսելու, երանի առաջին է քայը։ Հիմա գնես միասին, երբ որ ոտքի գելենք միասին սկսինք, որպեսի բոլորս միասին օգուտը քայք, որովհետև մեկը միսին վրա գշինվի, լավ գլավ, որ միշտ ամենադեն ներգալանք, որ չապոտ կարելի է։